հաճախտանը, ով որ ավարտ է նաև աշխատել Երևան պետական համալսարանում, ինձական ճապակում ձեզիրի ենթանական ճանամբիոնում, և տաս տարիների ընթացքում ուսումնասիրելը ամրանքների Երևան տեսակի թռչուններ կարելի է քանի տեսակի, ինչ տիպի բնադրող են եւ այլն։ Օրինակ ձեր կարծիքով Երևանում անցյալ տարվա դրությամբ քանի տեսակի թռչուն է գրանցվել, ասես որպես ներառությունից, փորձեք Երևանի տեսակային կազմակերպել, հետո անցնենք օգտագույն առաջարկ։ Որևէ առաջարկ, ձեր կարծիքով ինչքան է մոտավորապես բնադրողը։ Ընդվորում ես 64 տեսակը, ընդգրկում եմ բոլոր 5 բնադրման տիպերը, ճայռային, կամիքային բնադրումներ, մակերեսային բնադրումներ, այսինքն գետնի 30 կամ ճիպ 30 բնադրում, հիմնականում գետնի իհարկե, ջրային տարածքները Երևանում քիչ են, հային, ծառային և միջակայքային տեսակներ։ Սա այդ նկարում ներկայացնում է տիպի բնադրող թռչունները, սովորական ճայը որպես ժայռային, սոխակը որպես մակերեսային ցած գետնի վրա բնադրող, երկաթային, կարմրակատարը ծառային և սիրիական պարիքորը որպես միջակայքային։ Բայց ինչպես մեր թեման ասում եք, մեր այսօրվա հերոսը այն մոխրագույն ու սև հետրավորմամբ, հետավորապես մեկ մետր թևերի բացվածքով, բավականին խելացի ու հնարավիր դիթարչում։ Որ առաջին հարցը հենց ինձ որ տեսնում են ու իմանում են, որ ես ագրավներով եմ զբաղվում, առաջին հարցը որ տալիս են, իսկ են ճիշտա որ իրանք 300 տարի են ապրում։ Չէ, իհարկե 300 տարի չեն ապրում, միջին իրանց տարիքը, որ ազատ պայիրում իրանք ապրում են, 10-ից 15 տարի, ոչ ավելի։ Երկրորդ հարցը, որ տալիս են, իսկ ինչի են իրանք այսքան շատ ազատ։ Ընդ որում հարցը տվողները հիմնականում են մարդիկ են, ովքեր հիշում են Երևանը առանց ագրավների, որ 60 տարի առաջ Երևանում չկային ագրավներ, ինչու որովհետև ոչ քաղաքային այդ ժամանակ թռչունները սովոր էին մաքուր ոչ աղտոտված մոտի և գետի քիչ թե շատ առատության։ Իսկ Երևանում այդ ժամանակ գործում էին բազմաթիվ գործարաններ, որոնք աղտոտում էին օդյան և աղբահանության մեթոդը լրիվ ուրիշ էր, այսինքն մինչև 65 թվականը ամենայն տեղս կարող ասել աղբահանությունը կատարում էր այդպես, գալիս էր մեքենա, աղբտանում քաղաքից դուրս, այսինքն մեր աղբարկղները շատ քիչ քանակությամբ էին քաղաքում կամ գրեթե չկային, և լինելով հիմնական սննդի աղբյուրը ամենակեր թռչունների համար, Երևանը իրանց համար այդքան է գիրավիճ չէ, բայց անցյալ ժամանակ գործարանները փչացան, աղբարտները հայտնվեցին և Երևանում հայտնվեցին ագրավներ, սկզբում ուղղակի հայտնվեցին, հետո սկսեցին բնադրել, ես գրանցել բները և հաշվարկ կատարել, հետևողականորեն սկսել եմ 2008 թվականից, 2008 թվականին 100 հեկտարի հաշվարկով Երևանում 100 հեկտարում բնադրում էր մոտ 58 զույգ, միջին 58 զույգ ագրավ։ 2009 թվականին արդեն այդ թիվը հասավ 82 զույգի 100 հեկտարի համար, 2013-ին հասավ 40-49, և հետաքրքիր էր ուսումնասիրել գրական աղբյուրները, տեսնել մենակ մեզ մոտ է տենց թիվ, թե ուրիշ երկրներում, մեծ քաղաքներում նույնպես, ու պարզենց, որ մենք Ռուսաստանում միջինում մեծ քաղաքներում 100 հեկտարի համար թիվը կազմում է 50-ից 66 զույգ, այսինքն Երևանում բավականին գերազանցում է, իսկ ինչն է պատճառը, որ տենց գրավում այն այս Երևանը, կարողանում է դենց քանակությամբ կազմանալ, ու սենց առատորեն Երևանը։ Նա առաջին հերթին դա բնական թշնամիների բացակայությունն է։
Հոգյակույն ապրանի հիմնական վերապատրուշտամիներն են ծախապտոլավորսը և բղեջը, որոնցից երկուսն է Երևանում, նրա համար ոչ մի վտանգ չեմ ներկայացնում, որտեղ ներկա չէ մեր աշխատասարանի կազմում։ Երկրորդ կարևոր բանը, պայմանը ընդհանրապես որևէ տեսակի համար, դա կերի սննդի առկայությունն է։ Ինչո՞ւ են սնվում ագռավները։ 6 տեսակի կարելի է պատկանել միայն սնունդը. հատապտուղներ, մոլուսկներ, միջատներ, ծածկած կենդանիներ, սննդային թափոններ և այլ տեսակի թռչունների ձվեր և ձագեր։ Ինչ հատապտուղների մասին, Երևանում կցված գյուղատնտեսական տարածքներ չկան, որ ասես վնաս են տալիս հատապտուղ ուտելով։ Մնացած 4 տեսակի սնունդը նույնիսկ լավ է, ազատում են քաղաքից, միջատներից, վնասատուներից, իսկ այ վերջին կետը այ տեսակի թռչունների ձվեր և ձագեր հարց է առաջացում։ Եթե իրանք առանց հետ էլ շատ են, ուհետնել ուտում են այլ տեսակի թռչունների ձագերին ու ձվերին, արդյոք իրանց քանակությունը կարող է ազդել մյուս տեսակի թռչունների քանակության վրա։ Եվ 2008-ից 13 թվականների հաշվարկվել են, և այլ թռչունների երկու տեսակներ ուտրել էին 10 տեսակի թռչուն, և մոխրագույն ագռավի բնադրող առանձնյակներն են հաշվարկվել, ու դրա կազմվել է այսպիսի մի դիագրամ հատուկ ծրագրով, որտեղ տեսնում ենք, որ քանակային ինչ-որ ազդեցություն կա, պատկեր երևում է, բայց կա մի գործակից, որը պիտի լինի 0-0-5-ից պակաս, որպեսի համարենք, որ այս տվյալները մեր վիճակոնդրականորեն ստույգ են, բայց մեր ստացված տվյալները ուտրեմ 0-54-ին, այսինքն ասել, որ ուղրագույն ագռավը ուղղակի օրեն ազդում է այդ թռչունների քանակության վրա, սկալվում կան ուրիշ այլ գործոններ, որոնք համատեղ ագռավների հետ ազդում են տվյալ տարածքում այդ թռչունների քանակության վրա։ Քանակությունը շատ է, իրանք շատ են, բայց ուղղակի օրեն վնաս այդ թռչուններին իրանք կարելի է համարել, որ չեն հասցնում։ Ուտում էր թե ամեն ինչ լավ է, ուտելիքը կա, թշնամիներ չկան, ինքը պիտի ապրի, աճի, զարգանա, բայց եթե ուշադիր եք եղել, քաղաքի կենտրոնը վերջին տարիների մոխրագույն ագռավներ գրեթե չկան, իսկ ինչն է պատճառը։ Այդ որովհետև 2008 թվականին Երևանում հայտնվեց այս տեսակի թռչունը, Սերնախաղը, որը համարյա նույն պայմաններն է պահանջում ինչ-որ մոխրագույն ագռավը, բայց մի տարբերություն կա։ Նրանք բնադրում են լրիվ ուրիշ ձևով, մոխրագույն ագռավը բնադրում է առանձին զույգերով իրարից բավականին մեծ հեռավորության վրա, այսինքն ամեն զույգի բնադրման տարածքը շատ ավելի մեծ է, քան սերնակաղինը, որը բնադրում է այսինքն գաղութներով, մի ծառի վրա մինչև 28 զույգ կարող է բնադրել, ամենայնպես Երևանում այդքան կարծիքով ոչ թե ավելի շատ են մի ծառի վրա, այդտեղ մինչև 28 զույգ մի ծառի վրա ես հաշվել եմ անձամբ։ Եվ 8 տարվա ընթացքում այրակ կենտրոնից Մաշտոց, փողոց, Հայատ, Նովատելյան, Օղակաձև այգնի մաս, լիովին բնադրող մոխրագույն ագռավներին դուրս մղեցին դեպի ծայրամասեր։ Այսքան է ամփոփ Երևանում մոխրագույն ագռավի մասին, եթե